առանձնապես առնչվում է, ինչպես էս ամեն ինչը տեղի ունեցել, կողքը կարասում հա, կարապսի մետը, և լադի մաս մենք ստացանք 70, պայմանը հետևյալն է, ինչպես Պարոտես Գուլանյանի և ինչպես Արմին Օհանյանի, այսինքն մենք վերանորոգում ենք որոշակի գումարները ներդնում եւ այդ ժամանակ 2 տարի փառք պայմանագիր ենք ընդունում, անհատույց դա ինչպես ասացինք անցել է ավականու նիստում։ Հիմա, երբ որ խոսում են օպտիմալացման մասին, եթե մենք դա անում ենք, բնականաբար վստահ ենք, չէ՞, որ առնվազն 2 տարի մենք պիտի այս տարածքը սպառեցնենք։ Այդ չեմ ասում, նաև մենք վստահություն ունենք, որ դա կարող ենք ինչպես ապարտանել, շարունակական լինի։ Հիմա, որ մեր այսպես մտահոգ, այս բառը շատ ճիշտ է, կամ դուքով, կամ չգիտեմ, ջերմակ, քաղաքապետը մտածում է, որ բան ավելի օպտիմալ հա պետք է օգտագործի, արդյունավետ պետք է օգտագործի, հիմա տեսեք, կողքը կա, պարավ, սարավ, տարածքը մնացել է, եթե կամ խելում է, չէ մտաքեր, այո, այնպիսի դատակ տարածքներ կան, արդեն քանի անցա, ասեն կարող է, չէ դա օգտագործել, այո, չէ, կա նաև վերանորոգված, կարող է, չէ արդյունավետ օգտագործել և ստանալ։ Հիմա այս նաև մի քանի հարցում եմ, ես չգիտեմ, ես ուզում եմ կոնկրետ քաղաքապետին, դուք ասում եք, ոնց եք պատկերացնում, որ ասենք ինչ-որ մի վարչության ղեկավար այսպեսի որոշում կայացնի։ Վստահ եք, չէ, դուք այդպես շատ մեղմ փորձում եք շոյել քաղաքապետին։ Հիմա այս փորձը դե պարզ է, ինչ-որ իմաստով պատահական մարդերը, լրատվամիջոցներ, մամուլ, որևէ արժեք չունեցել, մարդը դերասանական ինչ-որ մի տեղից եկել է հայտնվել այստեղ, երևի արժի որ ինֆորմացնել, ինչ-որ բաներ ասել, թե ընդհանրապես մենք ինչ ենք անում, ինչով ենք զբաղված։ Ես ուզում եմ ասել, որ 2007 թվականին, երբ որ 2008 թվականին, երբ որ բավականին թեժ իրավիճակ էր երկրում, այս ակումբը այն ակումբներից էր եւ մյուսները թերևս չեմ ուզում որևէ մեկին թերագնահատել, որ անդադ հնարավորություն էին տալիս արտահայտվելու այսօրվա վարչապետի թիմին, Լևոն Տեր-Պետրոսյանի թիմին, որ դրա դիմաց մենք այդ ժամանակվա իշխանություններից ստացանք նվեր, հրահանգ իջեցվեց մի շարք լրատվամիջոցների, որ այլևս չլուսաբանել, այսինքն բոյկոտում էին մեր աշխատանքը, 2-3 ամիս բոյկոտվել այդ աշխատանքը, ինչու համար, որտեղ մենք շատ էինք լուսաբանում ընդդիմությանը, այն նույն ընդդիմությանը, որ այսօր մի մասը դարձել է իշխանություն։ Դրա համար մեզ այսպիսի քայլեր էր անում մեր նկատմամբ, բայց այդ ժամանակ էլ անգամ նրանց որևէ մեկի մտքով չի անցել, որ տարածքը վերցնեն, այսինքն և դա տևեց ընդամենը 2-3 ամիս։ Բացի դրանից, ես ուզում եմ ասել, պարոն քաղաքապետ, ձեր թիմի վարչապետներ, այսօրվա վարչապետը, ես ասեմ, որ երբ որ փակված էր, դու կարող ես ստուգել, այդ ամեն ինչը ձայնագրված էր, ամենաշատ այդ թեմային անդրադարձող ակումբներից մեկն է եղել, բացի այդ ազատություն ստանալուց հետո Նիկոլ Փաշինյանը այստեղ է առաջին հնարավորությունը, այստեղ է իր հնարավորությունը տվել խոսելու, բացի այդ հետո եղել են իդեպ 2008 թվականին, երբ որ այսպիսի քայլեր եղա մեր նկատմամբ, եվրոպական մի շարք դեսպանատներ եւ անձամբ Ամերիկայի դեսպանը արձագանքեց սրան։ Ես կարծում եմ, որ մեր գործընկերներն հիմա սպասում են տեսնել, արդյոք 2008 թվականի նման ԱՄՆ-ի Հայաստանի դեսպանը այդպես ակտիվ կգտնվի եւ կարձագանքի, որտեղ այդ ժամանակ ասեց խոսքի մամուլի նկատմամբ, որտեղ զգտություն է։ Հիմա մենք սպասում ենք, ես նաեւ իրենց եմ դիմում, եվրոպական Հայաստան գտող եվրոպական դեսպան հետաքրքիր է, դուք կարձագանքի եք, թե ձեզ մոտ ինչ-որ բան է փոխվել, խոսքի ազատության, մամուլի ազատության հետ կապված ինչ-որ բան է փոխվել, մենք նաև ակնկալում ենք ձեր հետ հանդիպում, ակնկալում ենք ձեր կողմից նաև հայտարարություն, բացի այդ հետո տեղի ունեցել 2 տարի առաջ կայացած ընտրությունների ժամանակ, ես ճիշտ ասած շատ անփույթ եմ ինչ-որ բաների գնահատականների նկատմամբ, լավ է, որ արխիվը պահպանվել է, եվրոպական 2 երկրների կողմից մեր ակումբը ճանաչվել է 13-14 թվականին, ամենաօբյեկտիվ, ամենալայն հնարավորություն տվող ակումբներից մեկը, եւ դրա համար այսպիսի հրավերներ ենք ունեցել Ֆրանսիայից եւ Իսպանիայից, դա էլ կա, եւ 2 տարի առաջ մամուլի Աշոտ Քոնյան եւ այո, իրենց գերմանական կազմակերպության իրենց կազմակերպել են, ուրեմն վերլուծություն անցկացրել, այդ վերլուծության արդյունքում նորից ճանաչվեց մեր ակումբը ամենաօբյեկտիվ եւ ամենաշատ հնարավորություն ունեցած։ Ես ուզում եմ ասել, դա Նիկոլ Փաշինյանի թիմին էլ է տվել այդպիսի հնարավորություն, սա իր գիտություն քաղաքապետի, որտեղ մարդը երևի տեղյակ չէ, մենք ընդհանրապես ինչով ենք զբաղված եւ ինչ ենք անում, դրա համար այսպիսի քայլեր է անում, եւ եթե ինչ-որ քայլ ուզում է անել, ես գուցե իր չգիտեմ, իր թիմի վերադասի հետ խորհրդակցի եւ ես ամեն ինչ իրենց հուշեն, եթե իրենք չեն հիշում, ես դրա
համար հիշեցման կարգով սա ասեցի եւ ընդհանրապես ինչ է նշանակում ես ճիշտ ասած իմ համար շատ կարօրինակ է ոնց որ մեր գործընկերներից մեկն էլ ասել է թող այսպես իրենք եւ վճարել են չգիտեմ ինչ անելա ինչպես մնացած ես ասեցի որ ես միշտ ճանապարհ եմ անցել եւ ես ամեն ինչ ինչպես եմ ասել եւ ցանկացած նորմալ երկրում պետությունը այո պարտավոր է աջակցել օգնել բանդուկ ինչպես եք պատկերացնում մամուլի ազատությունը մշտապես կա հա անդիմության իշխանության կողմից բոլոր ժամանակներում այդ հարվածներ ասենք ստացել է աջակցելով անդիմության ասենք ինչպես պիտի լինի այս տնտեսական այս իրավիճակում ինչպես պիտի գոյատևի ընդհանրապես մամուլը այնպես որ այս հարցերը ինչպես Տիկին Նոհանյանը ես էլ անպայման մենք երևի եթե իրենք պատրաստ են հանդիպելու մենք կհանդիպենք այս հարցերը կքննարկեն եթե ոչ իրենք այսպես կատեգորիկ են ուտիմատ դրում նոփա մեզ հետ փորձում են խոսել եւ ասել որ չգիտեմ ունդորյան ժամկետով չգիտեմ ինչով այդ ոնց են պատկերացնում ինչպես պիտի այդ աշխատանքը կազմակերպեն մենք ինչպես ես ասում ասեցի դատական կարգով այս ամենը վճարկելու են եւ ես իրենց խոստանում եմ որ այս ամենը չի շատ վեճ չի մարսվելու